آی ساش خاروم یس من مناک مناتی آنوش یاریس یس کارو توف مناتی ایما چرس արտասուն քիմ մաշեցի ինչու ես իմ յարին սիրեցի նայեմ եմ ուղիղ աչքերիդ մեջ հիմա թե ինչ ա կատարվում քո հետ միջից աչքերդ հետդ խաղ չեմ անում վերջին անգամ պրոստը նայի տենա ինչ ես գում խիստ սենց եղավ խիստ սախ կորավ լիքը առանց պատասխան արծեր կես գտամ ուղիղ մի քանի րոպե որ ես հասկանամ, թե ինչ ա կատարվում կեզ դավադի տանել էլ ես չեմ փորձում ներել, մերել, ատենց բաներ չկա հետ կալացել, առավել ևս ուրիշին գրկած փողոցում տեսնում ես, խառնվում ես սիրար, բայց խի եթե չես սիրում, չգիտես սիրտս, սիրուց, տանշվում ես սիրո, վերքից, մաշվում ես ինչու ես իմ յարին սիրեցի ինչու ես մեն մենակ մնացի քեզնից հեռու քո կարոտից ես տանջվեցի աչերս միշտ այրուն արձունք կապեցի ծանատ մարդիկ իս տեսնելով խնդացին խենթե ասին այսպես թողին Մեղավոր եմ միթե, որ հիմա կողքս չես, կարող է բախտս չէիր, պարզապես իրար չհասկացանք, չկարացանք իրար պահել սենց ստացվեց, մեր սրտով չեր ես, ամենը վերացվեց, դե ժողքի խառնը շփոթ իրավիճակը ստիպեց մեզ հեռանալ իրարից, անորոշ վիճակը մտքերս, աչու ձախ մի կոմի վրա շպրտաշ ճղված նկարները մի կոմից էլ նրվեր անսամանապակ իմ սերը թույլ չէր տալի վատի մասի մտածեի կգժվեի հիմա այդ վիճակում եմ լիքը մտածում եմ լիքը բան կուզենայի փոխեի բայց սիրտս սիրուց տանջվում ես սիրո մերքից մաշվում ես ինչու ես իմ յարին սիրեցի ինչու ես մեն մենակ մնացի ուտարիներ արդեն անցել գնացել քո հիշատակը հավերժ սրտում սեմ պահել ամբողջ կյանքում քո սիրով եմ ես տանջվել ինչու ես իմ յարին սիրեցի սիրտս սիրուց տանջվում ես սիրո վերքից մաշվում ես ինչու ես իմ յարին սիրեցի ինչու ես մեն մենակ մնացի հասկացի ես կյանքում դժվար ա մենակ ապրել իմ սիրտը դեռ քո համար է ապրում գիտեմ ոչինչ չեն կարող փոխել կարոտում եմ այս աշխարում ես մեն մենակ մնացի անուշ յարիս ես կարոտով մնացի